Բարև ձեզ։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, ինչ որ խնդիր կար բանից, այդ Zoom-ից հետ չի կարողանում միանալ։ Հա, ես 5 րոպեա փորձում եմ միանամ, չի ստացվում։ Դրա համար զանգեցի, ասես տեսնեմ ինչ է եղել։ Միանում են երեխեքը ուշացան։ Սառա ջան, քանի հոգի են այս խմբում։ Քանի աշակերտ է։ Այսօր եւս 2 բացակա կա, առհասարակ մոտ մի 10 հոգի են, բայց հիմա քանիսը կմնան։ Դեռ չկա։ Միանում են արդեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Քանի աշակերտ 4, ինչ քիչ են։ Հիմա պիտի ավելի շուտ լինեն։ Ուշանում ենք, է։ Ինչ որ կապի խնդիր ունեն, մի հոգի ասեց Իվան լույս չունի։ Ըհը։ Աստղիկ Նարինե, Սոնյա Ռիմա։ Սկսենք։ Հա, կարող ենք սկսել մինչև 4 հոգի։ Երեխեք ջան, կբացեք ձեր նկարները։ Տեսնեմ ձեզ։ Ըհը։ Սոնյա չի լսում։ Լսում եմ, լինի չբաց։ Լավ, կուզեի տեսնեի։ Վերջ, քանի հոգի։ Ինձ մոտ պակասում է, թե։ Լավ։ Այս պահին 5 հոգի են։ Չունեն, հա, իրար տվյալները չունեն, ասեն միանան։ Ասեցի չաթում, կամ կարող է միացել արդեն։ Լավ, սկսենք, որովհետև առանց այդ էլ ուշացանք։ Նորից բարև ձեզ, ես Գեորգյան Անահիտն եմ։ Ուրախ եմ ձեզ տեսնել, համոզված եմ, որ լավ տպավորություններ կունենաք, ճամբարի վերջում մենք ունենք նման փորձ։ Ուրեմն սկսենք, հա, այսօրվա դասը, Սառա ջան, կիսես էկրանը արդեն։ Գրատախտակը։ Չէ, դա չէ։ Հեռախոսներով եք միացել երեխեք։ Այո։ Լավ։ Դե, նայենք նկարին, տեսնենք ինչ է։ Նոր եք չէ անցել դուք, 8-րդ դասանը ավարտել եք ու անցել եք սա։ Ինչ ենք անցնելու։ Մի քիչ ակտիվ, հա, երեխեք, ինչ հիշում եք, ասեք։ Ինչ ենք անցնելու, որն է մեր դասը, ըստ ձեզ։ Արտազատական օրգանները, արտազատություն։ Ճիշտ է, ապրես հիմա ջան։ Արտազատական գործ, իհարկե սա դասը կոչվում է միզագոյացում եւ միզարձակում, սա նախորդ դասից է, որ դուք անցել եք երիկամների կառուցվածքը, ընդհանուր համակարգի կառուցվածքը, եկեք տեսնենք։ Եկեք վերհիշենք, համր նկարը մենք ուղղակի վերհիշենք եւ տեսնենք ինչի մասին է խոսքը գնում, հա։ Հիմա այստեղ թվեր պետք է լինեին, բայց ոնց հասկանում եմ, լավ, եկեք հիշենք ուղղակի
Համակարգը հիշենք, հա, ինչից էր կազմված արտազատական համակարգով, կարող է ասել, միացրեք միկրոֆոնները, ձեռքերը բարձրացրեք, Ռիմա ջան ասա։ Արտազատական օրգանները կազմված են երիկամներից, միզուկից, մեզից, միզածորանից եւ վերջինից։ Եվ միզածորանից, ուրեմն երիկամներից, աջ եւ ձախ, ճիշտ է։ Այո, Միզածորաններից ամեն մեկից իջնում է, հա, միզապարկ, ինչ է լինում միզապարկում։ միզապարկում կուտակվում է մեզը, որը պետք է ցույց Շատ ճիշտ է, ապրես։ Իսկ ինչով է դուրս գալիս։ դուրս է մի րոպե։ Տակի հատվածը միզապարկից։ Աղջիկներ, մի քիչ ակտիվ։ Ինչով է դուրս գալիս։ Միզապարկում հավաքվում է, դու ճիշտ ես ասում։ Իսկ ինչով է դուրս։ Ինչով։ Միզածորանով։ Դուրս է գալիս միզուկի։ Չէ, միզածորանով երիկամից գալիս է միզապարկ։ Իսկ ինչով է հեռանում մեզը, միզապարկից, ինչով է դուրս գալիս։ Հələ հիշեք, տեսնեմ։ Միզուկով, Ապրեք, միզուկով, ճիշտ է, միզուկով։ Այստեղ մենք ունենք նաև երիկամներ, հա, երիկամների երակներ եւ զարկերակներ, այստեղ նկարի վրա ոնց հասկանում եմ ցույց տալը մի փոքր։ Դուք տեսնում եք, չէ՞, ուրիշ էլ ինչ կարող եք ասել։ ես ավելացնեմ մի բան։ Ավելացրա Ռիմա ջան։ Ոչ երիկամները, քանի որ գտնվում են, դրանք իրարից որոշակի հեռավորություն են պահում, այսինքն մեկը մյուսից որոշակի բարձրության վրա է գտնվում։ Վերադարձան բոլորը։ Ահա։ Հիմա մենք ինչ ուսումնասիրել ենք հավելվածում, պետք է այս առաջադրանքը իրար հետ կատարենք։ Սա ուղղակի երկու մեզ տեսնում եք բոլորդ։ Այո։ Բոլորին երևում է, չէ՞։ Առաջնային մեզ, երկրորդային մեզ։ Եկենք տեղադրենք, այսրանք պետք է տեղադրենք, Սառա ջան, գրել կլինի, չէ՞։ Ոյ դա ես անջատած էր, հա իհարկե։ Հա, լավ։ Հիմա ձեռքերը բարձրացնելով, ասում եք որտեղ ենք տեղադրում այս առաջադրանքը երկու խմբերի համար։ Դե։ Այո։ Առաջինը քանակը 150-170 լիտր, դա առաջնային մեզն է։ Գնացինք։ Ճիշտ է։ Դա միզանյութի խտությունը 2%, այդ երկրորդային։ Դուք աղյուսակ ունեիք, հա։ Աղյուսակից էլ Առաջնային մեզ։ մոռացա ասել։ Առաջնային։ Աղյուսակ ունեիք, չէ՞, հավելվածում երեխեք։ Այո։ Ահա, աղյուսակն էլ կարող եք նայել։ Դե, ինչ ենք անում։ Միզանյութի խտությունը 2%։ Երկրորդային մեզ։ Երկրորդային։ Երկրորդային, ճիշտ է, աղյուսակից նայեք, չի գրվում, առաջինն էլ գրի Սառա ջան։ Ահա, առաջնային։ Հա, այդպես։ Շատ լավ։ Հաջորդը աղյուսակից էլ Միզանյութի քանակը։ Եթե թվերը նայել եք, հիմա Միզանյութի քանակը 85 անգամ շատ է։ Այս դեպքում երկրորդ մեզի ու առաջնային մեզ այդպես է, հարաբերությունը այդպես է կազմում 65 անգամ, որ շատ է։ այո, Հետո ասեմ, մյուսը։ հասա։ Որ քանակը 1.5-ից 2 լիտր է, դա երկրորդային մեզն է։ Ճիշտ է, հասցնում է Սառան։ Մի վրկյան, սա տեղադրեի։ Հաջորդը, ելով է ձեռքերը չեմ տեսնում է, ես բարձրացնում։ Ինչի պարունակում գլյուկոզ, այդ երկրորդային մեզն է։ Աղյուսակ ուսումնասիրում ենք, չի պարունակում գլյուկոզ, որն է։ Երկրորդային մեզը։ Գեցեք, երկրորդային մեզը, այո։ Սառա ջան հասցրա, հաջորդը հեռացվում է միզուկով։ Երկրորդային։ այո, Եվ 7-ը առաջանում է պատիճի ներսում, այդ առաջնային մեզն է։ Առաջնային մեզ։ ճիշտ է։ Լավ։ Վերհիշեցինք դասը։ Այո։ Բավականին լավ էր, ես մյուս խումբը չհասցրեցի Սառա ջան, գնամ երկրորդ անգամ չհասցրեցի տեսնեմ, բայց հարցեր, ինչ հավելումներ, հարցեր, անհասկանալի բաներ կան։ Ոչ։ Ոչ, ուրեմն գնում Ո՞ր ենք։ կոչվում է նյութի անունը, որ մեզին գույն էր տալիս, դա եմ ուզում հիշեմ։ Ինչ։ Այն նյութի անունը, որ մեզին գույն էր տալիս։ Բայց տենց նյութ կա։
Ունենք մենք տեքստում նման բան։ Ոչ։ Ես չգտա դրա համար էլ դες հարցրեցի։ Չէ, չենք անցնում մենք։ Բայց կա տենց նյութ, Հա, որ կա։ գունը տալիս։ Նման բան չկա, չեմ իմանում։ Ինչի մասին է խոսքը։ Եթե կարելի է, ես օգնեմ երեխաներին։ Ուռոբիլին սպիտակուցով է պայմանավորված։ Ես կարծեցի տեքստում գրած է։ Տեքստում չկա, բայց որ երեխան հետաքրքրված է, թույլ տվեցի մի։ Տեքստում որ ես էլ հավելվածն եմ բացում։ Հաստատի լավ է, երբ երեխաները հետաքրքրված են, կարելի է։ Ինձ թվաց տեքստում ինչ որ, այո, լավ, շնորհակալ եմ։ Լավ, ձեր թույլ տվությամբ, բարի։ Այո, լավ։ Ես էլ հավելվածն եմ նայում, ասում ինչ որ բան բաց է թողնված։ Ձեզ թվաց ինչ որ տեքստի միջից էր։ Լավ։ Ես էլ եմ փնտրում մի անգամից տեքստի մեջ ինչ որ թերություն կամ բան։ Լավ։ Հիմա մենք ունենք վերջին առաջադրանքը բոլորին է վերաբերվում, կարող ենք չէ բոլորին ուղարկել հարցաթիքը։ Հիմա դասին ամբողջ դասին վերաբերվող երեխեք հարցաթերթիկ է։ Հիմա ձեզ Սառան կուղարկի ու կտեսնենք ինչպես եք դուք հասկացել դասը արդեն անհատապես բոլորը տեսնենք ինչպես եք յուրացրել։ Գնացինք ուղարկի։ Հետո կմիանանք կքննարկենք, ունենք ժամանակ, մենք այսօր որոշ միացանք հետ ընկանք։ 4 րոպե կարող ենք գրել 5 րոպե էլ քննարկենք։ 4 րոպե գրել կամ Սար ուղարկել ես դու արդեն։ Հա, Սառա ջան, թե տես բնես բաժանի, որ հասցնենք։ Հատում գրե համընտեղ։ Որոշ ենք միացել բավականին։ Չէ, ասում ենք, եղեք 4 րոպե ժամանակ ունեք, անհատական եք լրացնում։ Այո։ Հնարավորինս Արդեն ուղարկել ես, Սարա։ Պետք է որ արդեն ուղարկած լինի։ Չաթում նայեք։ Հա, ուղարկել է, նայեք։ Մենք ուղարկի կսպասենք, հա։ Սառա ջան, իսկ այդ գրել է Էմիլին, որ ասեց։ Հա, կնայեք։ Հա, կա։ Կար։ Հա, որ տեսնենք էլի արդյունքները։ Հա, կա, սա է, ճիշտ է, անցած տարվանից այսպես էր, ճիշտ է։ Կարող ենք առանձին բաներով են, պատասխաններով են։ Չէ, ընդհանուր կքննարկենք, այդքան ժամանակ կարծում եմ չունենք, բայց ինչ խնդիր կար կապի, որ չկարողացանք միանալ։ Իմ Zoom-ի լինկով ինչ որ մտել էին նախորդ օրը, թե ինչ ինձ մոտից դուրս էր եկել, չէի կարողանում մտնել։ Իսկ երբ որ չեմ մտնում, մյուսները չեն կարողանում։ Հա, չէ, թույլ չի տալիս, հա, ես ինչքան էլ փորձեցի, ստիպված զանգեցի, ասեցի, տեսնեմ, խնդիրն ինչն է։ Հա, լինկով մտել էին, իմ մոտ ավտոմատ դուրս էր գցել, ուզում էի գտնել իմ բաները, տվյալները, որոնց ներսնայի չէր։ Ես արդեն ինձ վրա կասկածեցի, ասեմ, կարողա սխալ եմ լինքով, սխալ լինք եմ մտնում կամ։ Ինչքան ունենք, ես այսքան ժամին դեռ։ Եվս 2 րոպե ունեն։ Ոչինչ, թող 3 քննարկեն, քանի որ այնտեղ ունենք ժամանակ, չէ։ Մի 4 րոպե կմնա քննարկելու։ Ահա։ Ով վերջացնում է, երևում է, հա, Սառա ջան։ Առաջինը։ Լավ, ով վերջացնում է, շատ լավ, ասենց այս հավելվածով շատ ցած լավ էր։ Հիմա մենք ունենք բացակա։ Հա։ Եվ քան ահագին 11, դեստեղ չեմ իմանում ով է։ 11 հոգի ենք, հանած մեզ երկուսից լինում է 9 հոգի ու եւս մի հոգի դիտորդ ունենք։ Մոտի հանած 9 աշակերտ։ 2-3 հոգի էս պահեդրությամբ բացակա են, հա, լավ, դե կարող է դեռ հələ միանան մյուս դասին։
Չեն վերջացնում։ 2 հոգի է վերջացրել։ Սառա որ ֆորմսը ուղարկել ես մեր չաթին, դա պետք է հիմա լրացնել։ Մենակ արագել երեխեք ժամանակ ունեն։ Կա 2 րոպե էլ թող անեն, ոչինչ, ունենք ժամանակ։ Թող անում 2 րոպե։ Որ հենց սկզբից հետ ենք ընկնում, մի տեսակ լարվածություն է։ Շատ բավական լավ ենք հասցրել եկանում համեմատած նախորդ շաբաթվա դասերի։ Հա։ Բավական հարմար է դասապլանը հարմարվելու համար էլի շատ խիճ է։ Հա։ Կարող հիմա չբացել, թող մտածեն, հետո բացեն պատասխանները։ 5 րոպե է լինելու դասամիջոցը։ 10։ 10։ Լավ։ 10 րոպեից ես չեմ դուրս գալ, կթողնեմ այդպես։ Սովորաբար տենց եմ անում։ Վերջացրեցին։ Լավ, հիմա բոլորն կվերջացնեն ինձ թվում արդեն։ 1 րոպե էլ թողենք, հա, 4-ն էլ կմնա։ Ես էլ վերջացրեցի։ Այս հարցերի մեջ չուզեց։ Ձայները կտրտվում է, այսօր կապը լավը չի։ Ասում եմ, այս ձևաթերթի մեջ անուն ազգանուն չուզեց։ Հա, հա։ Լավ, ուրեմն ընդհանուր կնայենք։ Այդպես է կազմել երևի մեր օգնականը։ Հենց են կազմել, որ անունները բան չան առանձին։ Դե ոչինչ, այստեղ գնահատական չենք դնում, այստեղ ստուգում ենք այն ինչ դուք ուղղակի անցել եք, ոչինչ։ Այս չէ, էլի կար բավականին բաներ, որ թեստեր կար, որ չեր ուզում էլի։ Ընդհանուր նայում ենք դասարանի ընդհանուր խմբի պատրաստվածությունը։ Վերջացրեցիք երեխեք։ Всё։ Կարող ենք 1, 2, 3, 4, 5, 6, 7 չեն վերջացրել բոլորը կամ չեն արել, հա? Նարինե, Աստղիկ, Մարի, Մերի, Ռիմա, Սաթենիկ ու Սոնյա։ Բոլորդ արել եք։ Հա, ես արել եմ։ Ես էլ եմ արել։ Եկեք ընդհանուր աշակերտներին երևում է մեր այս աղյուսակը, որ մենք տեսնում ենք։ Ահա, եկեք տեսնենք, հա։ Տեսնում եք, ինչ որտեղ ավելի լավ, որ չկան անուն ազգանուններ, մեկ հոգի սխալ է, հա, այստեղ տեսնում եք երեխեք օրվա ընթացքում առաջնային, բայց գրած է առաջնային մեզի։ Հարցը։ Հարցն, երկրորդը մի հատ։ Երկրորդային մեզներ ասում։ Երկրորդային, հա, առաջանում բառներ, լավ, շնորհակալ եմ բացեցիր, ահա, երկրորդային մեզը, մեկ հոգի սխալ է արել, տեսնում եք վերջինը, ինչ որտեղ ավելի լավ, որ մենք չգիտենք, բայց դուք գիտեք արդեն ով է սխալվել, հա, լավ, գնացինք առաջ, տեսնում եք վերջինը սխալ է, մեկ օրվա ընթացքում, սա երևի երկրորդայինն է, կարող ենք գուշակել ընդեղ, թե արյան քանակն է, հա, երևում է, որ արյան քանակն է, լավ, շնորհակալ եմ, լավ, այդքան պետք չի բացել, նայում եք երեխեք բոլորը սա ճիշտ եք արել, սա էլ եք ճիշտ արել, ապրեք, առաջնային մեզի քանակը կտպավորվի, հիմա այս վերջինը նորից ինչ-որ ստեղ խնդիր է, մեզը օրգանիզմից հեռանում է, ահա, այո, միզուկովն է ճիշտ, հիշում եք, թե դասի սկզբից մենք արեցինք միզածորանը, ով որ սխալ է, կարևոր չի ով է սխալ, պարզապես ով որ սխալ է, իմացեք, որ միզածորանով երիկամից է գնում միզապարկ, չի հեռանում, լավ, չգիտեմ ով է սխալվել, ոչինչ, խնդիր չկա, հիմա կհիշեք արդեն, բայց մնացածը կեցեք, շատ լավ է, այո, հիմա մյուսը, ինչ ունենք ստեղ, երիկամի կեղևային, ես ինչ է, Սառա ջան, մի փոքր, ինչ է գրած, միզագոյացման հումորալ կարգավորումը, հա? Որտեղ? Սառա ջան, մյուս հարցը։ Մակերիկամի կեղևային շերտում, մակուղեղը և մակերիկամի կեղևային շերտում։
Այո, հաջորդը, ըհը։ Հաջորդը Չի վերում դա Բերումը։ Մակերիկամիկ Եղևային շերտում։ Հա, բերեք, նյարդային համակարգի սիմպատիկ հետադարձներծությունը կեցեք շատ լավ է։ Մյուսը միզարցակման դա անցանք առաջ, արդեն, ինչքան, ահա, այդ տենց երևի բացած ավելի լավ է, հա։ Գործընթացը կարգավորում է միզարցակման, այո, դա քննարկեցինք եւ մեծ կիսագնդերը երկու աշակերտ չի գրել, ոչինչ, էլի բայց իմացեք մեծ կիսագնդերի, էլի միզարցակման ռեֆլեքսային կենտրոն։ Նյարդային համակարգի, այս ինչա, պարասիմպատիկ բաժինը եւ սիմպատիկը, սիմպատիկն ու պարասիմպատիկը։ Սիմպատիկը ինչ է Սիմպատիկ բաժնի ազդեցությամբ ուժեղանում է ջրի հետադարձ ներծծումը։ Շատ ճիշտ է, իսկ պարասիմպատիկը թուլացնում է։ Այո, հիշում ենք, չէ։ Այո, շատ լավ, հիշում եք, այստեղ էլի մեկ հոգի սխալվել է, այսպես ավելի ինձ հարմար եմ համարում, որովհետև անուն ազգանուն չլինի եւ դուք էլ այդպես դաշ չի էլի, ինքը ճամբար է ամեն դեպքում ավելի թեթև լինի, ոչինչ, եթե սխալվել են անգամ։ Եվ վերջինը, ինչով են տարբերվում առաջնային մեզի երկրորդայինից, այստեղ պատասխանները կարող են շատ լինել, հիմնականում այո, համապատասխանում են, եկեք նայենք, երկրորդային մեզ ավելի շատ թունավոր, ահա, ընդհանրական գրած է, այո, համարում եմ ճիշտ, որովհետև իրականում շատ բացած չի փակագծերը, բայց իրականում երկրորդային մեզ ավելի թունավոր նյութեր է պարունակում, ճիշտ է։ Նայում եք, ավելացնելու բան ունեք, տեսնենք, նայեք երեխեք ջան, դասը արդեն վերջացել է, ըստ մեր ժամացուցակի արդեն տեսնում եք վերջացել է։ Մենք այսօր մի փոքր ուշ միացակ։ Խնդրում եմ ժամը 10-ին էլի մյուս անգամները, հա երեխեք։ Գիտեք որ դաս ունեք, էլ չուշանանք, այսպես լարվածություն է առաջանում մի փոքր, հա։ Լավ։ Այո։ Լավ։ Մենք կհանդիպենք Սառա ջան, երբ 10 րոպե հետո։ 55։ Արդեն մի քիչ րոպե հետո։ 9 րոպե հետո։ Լավ, դե հանգստացեք երեխեք ջան, հաջորդ դասին կմիանանք, լավ։ Այո։ Ձայնանթեթ գնում։ Սկսենք, հա։ Բոլորը ստեղ եք։ Մարինե, Մարի, Սոնյա, Աստղիկ, Անուշ։ Ահա, 11 մասնակից։ Նույնն է։ Դե սկսենք։ Նայում ենք գրատախտակին։ Ինչի մասին է խոսքը, դե սկսեցինք։ Զգայարանների մասին։ Այո, զգայարանների մասին։ Նախ հիշենք ինչ զգայարաններ ունենք։ Ռիմա, ասա։ Տեսողությունը, լսողությունը, համի շոշափելիքի օրգաններ, ինչպես նաև Օտարությունը։ Լավ, բոլորը թվարկեցինք, չէ։ Ահա, լավ։ Հիմա զգայարաններից ինչ ենք հիշում։ Մի հատ նախ հիշենք ու գնանք առաջ, հա։ Ես ասեմ։ Ասա, ով էր, չտեսա, բայց ասա։ Դիներ։ Ասա։ Ասա։ Զգայարանները մարդկանց եւ կենդանիների օրգանիզմներում տեղակայված համակարգեր են, որոնք ընկալում են եւ որոշակի չափով վերլուծում են արտաքին եւ ներքին միջավայրից ստացած բոլոր գրգիռները։ Շատ լավ։ Հիմա մի հատ հարց տամ, երեխեք ջան, տեսեք, որն է ամենակարևոր այ վերլուծիչներից, որն է ամենակարևորը, ըստ ձեզ կա կարևորություն ու Իմ համար բոլորն էլ կարևոր են։ Լավ, իսկ կհիշեք դասագրքում ինչ էր գրված զգայարաններից, հա, ինչն ենք ընկալում, որ զգայարանով ենք ընկալում աշխարհը ավելի շատ։ Լսելով։ Տեսողական վերլուծիչով։ Տեսողական, այո, հիշում եք գրած էր տեսողականով, այո, ավելի շատ, իհարկե տարբեր աղբյուրներում տարբեր բան է գրած տոկոսների հարաբերությամբ չեմ ասում, բայց ուղղակի տեսողությամբ մենք ընկալում ենք ավելի շատ, այո, և մենք ունեինք մեկը մյուսին փոխարինվելու, կհիշեք այդ հատվածը, այո, ասեք, Ես ասեմ, ասա,
Օրինակ, եթե մարդը չի լսում նորմալ, իր տեսողությունը շատ ուժեղանում է, իսկ եթե չի տեսնում, լսողությունը ուժեղանում։ Կամ ընդհանրապես ասենք տեսնող մարդկանց մոտ շոշափելիքի օրկաները, որոնք կարողանում են փայտի կամ ձեռքերի միջոցով կարդալ կամ փայլել, շոշափելիքի օրկաները նույնպես մեծա։ Չտեսնող, չէ, ասեցիր, չտեսնող, հա, կույր։ Այո, կույր է լինում, այո։ Այսինքն դա ինչպես է կոչվում, մեր դասի մեջ կա, բայց մի հատ ինչպես է դա կոչվում։ Փող։ Այդ երևույթը ինչպես էինք անվանում։ Փող հատուցում, բառը բավականին հեշտ է։ Այսինքն մեկը մյուսին հատուցում են, հա, եթե կորցրել ես մեկը, այն մյուսը կարող է ինչ որտեղ, այո, լրացնել մյուսի գործառույթը եւ պարզապես ինչ որտեղ էլի օգնել լրացնել։ Հիմա գնանք առաջ, բավականին հիշեցինք, կապրեք, կեցեք։ Հիմա գնացինք առաջ, հիմա ինչ ենք անում։ Էլի ունենք խմբային աշխատանք, տեսնում եք խմբային աշխատանքի համար բավականին ժամանակ է տրամադրված, ինչի համար։ Ձեզ տալիս ենք տեքստ, միայնակ ուսումնասիրում եք այդ տեքստը, հիմա Սարան ձեզ կուղարկի, հա։ Ես չատին էլ կուղարկես։ Ահա, հեսա, ուսումնասիրում եք նյութը, ոյ, Սարա ջան։ Եվ հետո խմբակիցների հետ քննարկման միջոցով պատասխանում եք այս հարցերին։ Այս հարցերը ձեզ պարզապես կօգնեն ինչի վրա կենտրոնանալ եւ ըստ հերթականությամբ գրած է, հա, տեքստի համահունչ գրած է։ Հարցերը թե ինչ պետք է դուք, ինչի վրա պետք է ուշադրություն դարձնեք պարզապես։ Ահա, քանի խմբի բաժանենք, Սարա ջան։ Երևի էլի 2։ Հա, 2 Քիչ են երեխեքը։ Լավ, թող լինի 2։ 3 կգնանք առաջ։ Խմբերով հետո 2, լավ։ Բաժանի 2 խմբի։ Երեխեք հասավ ֆայլը։ Հիմա միանգամից խմբերի բաժանեմ։ Հա, հա։ Հավելվածը տալիս ենք, խմբերի բաժանում ենք։ Սարա ջան, ինչ շատով էլ կուղարկես էլի։ Ուղարկել եմ, երեխեք ընդեղով բացեք։ Սկզբում մի քանի րոպե միայնակ ուսումնասիրում եք, հետո սկսում եք իրար հետ քննարկել ու այս հարցերին պատասխանել, լավ։ Քանի րոպե տամ։ Այդտեղ ինչպես է գրած։ 25 րոպե ուզում հասկանամ հենց այդքան է տամ։ Դե 12 թող լինի, այդպես։ Կամ 10 թող միայնակ անեն, շատ է։ 10 րոպե հիմա թող քննարկեն, հետո խումբ տանենք։ Լավ։ Լավ, երեխեք, հիմա բացեք բաներեք, միայնակ կարդացեք, հետո կուղարկենք խմբերով, հենց վերջացնենք։ Առանձնացրեք ձեզ համար։ Առանձնացրեք ձեզ համար կարևոր կետերը, որ այս հարցերը երևում են, չէ՞ նրանց։ Հա։ Դրա համար դուք ունեք 10 րոպե ժամանակ։ Այո, ուսումնասիրելու։ Հիմա մենք ժամին անընդհատ նայենք, հետ չընկնենք։ Սարա ջան, մենք երբ պետք է ավարտենք։ Անց 12։ Չէ, ամբողջ դասն եմ, ես դասի նկատի ունեի։ Մի վայրկյան ասեմ։ Անց 40։ 40, հա։ Հա։ 35 րոպե ունենք, թող կարդան, ուսումնասիրեն։ Ուղղակի որ քիչ են, մի տեսակ խմբերի բաժանելն էլ հարմար չի, չես հասկանում ոնց անես։ Ձեզային անջատվել է։ Լավ էր, վերադարձանք, 2 խմբերով էլ շրջել եմ, բավականին ակտիվ աշխատում եք, կեցեք։ Գնացինք, սկսենք երեխաներ, ունենք չէ ժամանակ, Սարա ջան։ Լավ, դե սկսենք առաջ։ Այո, առաջին խումբ։ Ներկայացնեք առաջին հարցը, այդպես սկսենք։ Թող հարցերը Սարան ցույց տա, մենք կկարդանք հարցերը։ Այո, դուք պատասխանները ձեզ մոտ ունեք, Սարա ջան, հարցերը միայն տեղադրեք։ Կարդամ ես առաջին հարցը։ Կարդա։
Որտեղ է Ներողություն, առաջին խմբում ովքեր էին, ես որ կենտրոնանամ։ Ես, Մերին, Սոնյան ու Նարինեն։ Ահա, դե դուք 4-ով ներկայացրեք առաջին հարցը, ոնց եք գրել։ առաջինը Նարինեն կարդա։ Կարդա։ Որն են ընկալիչի դերը եւ որտեղ են դրանք տեղակայված։ Ընկալիչները միոպ է, օրգանիզմի արտաքին եւ ներքին միջավայր վիճակի մասին տեղեկություն ընկալումը իրականանում է ընկալիչների համաձայնեցված գործողության միջոցով։ Ընկալիչը կամ ռեցեպտորը հատուկ մասնագիտացված զգայական կարգավորում է, որն է նյարդային վերջույթների ընդունած գրգիռը վերափոխում է նյարդային ազդակի։ Ընկալիչները տեղակայված են մաշկում, ներքին օրգաններում ու լորձաթաղանթում, արյան անոթների պատերում եւ այլուր։ Նրանք ունեն մի շարք առանձնահատկություններ, նրանք ընկալում են միայն որոշակի գրգիռներ, օրինակ աչքի ընկալիչը, լույսը, ականջինը, ձայնը։ Ընկալիչը բարձր զգայություն ունի իր գրգիռի նկատմամբ, օրինակ հոտը զգալու համար բավական է հոտավետ նյութի 2-ից 3 մոլեկուլ։ Ընկալիչը օժտված է հարմարողական ունակությամբ, օրինակ ուժեղ ձայները որոշ ժամանակ անց չեն լսվում, քանի որ ընկալիչները համարվում են ձայնի այդպիսի բարձրություն։ Ահա, լավ, միայն առաջին հարցը, դու բավականին շատ ասեցիր, մապրես, միայն առաջին հարցը, հա, հիմա երկրորդ հարցը, Սառա ջան, մեզ երկրորդ հարցը երևում է։ Ձայները, որոնք որ խանգարում են անջատեք, ահա, երկրորդ հարցը, Սառա, լավ, մենք, դուք երկրորդ խումբ, երկրորդ հարցը ներկայացեք, ով է ձեզանից աշխատել, ասեք, ով կարող է ամբողջական ասել։ Ինձ մոտ երևում է հարցերը։ Ինձ մոտ հիմա երևում է արդեն, հա, այ հիմա երևում է։ Այն ժամանակ չէր երևում, ահա, որոնք են ընկալիչների առանձնահատկությունները, հենա, Սառան առանձնացրել է, ասեք։ Ունեն մի շարք ընկալիչներն ունեն մի շարք առանձնահատկություններ, օրինակ առանձնահատկություններից է, որ ընկալում են մի որոշակի գրգիռներ, օրինակ աչքի ընկալիչը ընկալում է լույսը, լսողության ընկալիչը ընկալում է ձայները, նաև ունեն շատ բարձր զգայունություն գրգռիչների նկատմամբ, ու հենց գրգռիչների բնույթը տարբերվում են մի քանի բնույթներ, օրինակ մեխանիկաընկալիչներ, ջերմաընկալիչներ, քիմիաընկալիչներ, լուսաընկալիչներ, ձայնաընկալիչներ եւ ցավազրկող ընկալիչներ։ Շատ լավ։ Մենք ակնկալվող պատասխանը այդքան շատ չենք գրել, բայց կեցես։ Բացենք Սառա ջան։ Հաջորդը։ Կարդամ հաջորդը։ Տեսնում եք նույնն է, դուք ավելի շատ եք ներկայացնում։ Կեցես։ Առաջին խումբ, ով չի ասել։ Ես ասեմ։ Ով է Ռիմա ասա։ Ձեռքերը տեսնում եք։ Նարինե, Սոնյա։ Ով չի ասել։ Վերլուծիչը յուրաքանչյուրի տեղն ու դերը։ Վերլուծիչը գործառական համակարգ է, որն ապահովում է ներքին եւ արտաքին միջավայրից ստացած տեղեկությունը, ընկալումը, զանազանումը։ Այն լինում է 3 տեսակ՝ ծայրամասային, կենտրոնական եւ հաղորդող։ Ծայրամասայինը այն օրգանը, որտեղից մենք ստանում ենք տվյալ ընկալումը, դրանից անմիջապես հետո գնում է կենտրոնական համակարգ, որը մեծ կիսաքմբերն են։ Այստեղ օրինակի համար հոտառական առանձնանում է քունքային բաժինը, այստեղ դրանք կարողանում են զանազանել մեր ստացած ընկալումների եւ հաղորդողի միջոցով կենտրոնական համակարգից այն կարողանում հասնել ծայրամասային համակարգ։ Բավականին լավ ու արագ, անգամ չէի հասնում լսեմ։ Լավ, Ռիմա ջան, բացենք Սառա ջան պատասխանը։ Ահա, կազմած է 3 մասից, հաղորդող, այո, դուք ավելի շատ եք ներկայացնում, կեցեք։ Հաջորդը, որ խումբն է, կրկնվեն էլի, ահա, կարդա։ Վերլուծիչների զարգացման ինչպիսի դեպքեր գիտեք։ Մենք արդեն գիտենք, որ զգայությունները կարող ենք զարգացնել։ Օրինակ, երբ որ բժիշկը երկար տարիների աշխատանքային փորձ է ունենում, նա կարող է մարդու հիվանդությունը որոշել սրտի աղմուկի, չնչառության յուրահատկության շնորհիվ։ Օրինակ, երբ որ ինչ-որ մեկը մի բան է ուտում, իր համային ընկալիչներն են զարգանում։ Օրինակ, մարդ կարող է զանազանել սուրճի եւ թեյի մոտ 150 տեսակ։ Ահա, ավելացնելու բան ունեք, խումբ։ Ամեն ինչ ասեց, բացենք։ Խմբի անդամներ, բացենք արդեն, վերջ։ Այո։ Այո, դե բացեցինք, լավ։
Ճիշտ էր։ Այո։ Մյուսը կարդամ։ Մարզելով, զարգացնելով, իհարկե մենք ամեն ինչ չենք գրել, բայց դուք ավելի այո, եւ բժիշկը ճիշտ էր, եւ կույրերի մոտ շշափելիքը, եւ 150 տեսակի սուրճ, եւ թե օծանելիքը կարող ենք այստեղ ասել նաեւ։ Մենք գիտենք, որ օրինակ այդ փոխհատուցման երևույթն է, որ օրինակ մի կայարանները չեն գործում, մյուսը ավելի զարգացած է լինում։ Օրինակ, եթե մարդ չի լսում, կարող է տեսողությունը շատ ուժեղ լինել։ Այո, համաձայն ենք։ Համաձայն ենք, չէ՞։ Գնացինք առաջ, հաջորդ Կարդամ մյուսը։ ով որ չի կարդացել, հա, երեխեք ջան։ Ով է։ Մենք խմբումի հոգու մոտ ենք գրանցել ընդհանուր պատասխանները։ Լավ, վերջ։ Դե Կարդամ ես։ Այո։ Ինչպիսի ընդհանուր հատկություններ ունեն վերլուծիչները։ Բոլոր վերլուծիչները սերտ փոխկապակցված են, նրանք լրացնում են միմյանց և ստեղծում միջավայրի մասին լիարժեք պատկերացում։ Օրինակ, երբ կիտրոնը տեսնում ենք մենք, համտեսում մարդն ընկալում է պտղի խորթբորդ մակերեսը և դեղին գույնը, թթու համը ու նաև յուրահատուկ հատկությունը հոտը։ Այս բոլոր զգացությունները միահյուսվում վերլուծվում են մեծ կիսակնդերի կեղևում և մարդը առարկան ընկալում է որպես մեկ ամբողջություն։ Ես ավելացնեմ։ Այո, Ռիմա ջան, ասա։ Վերլուծիչները զգանում են ընկալիչների նկատմամբ, վերլուծիչներն օժտված են հարմարվելու հատկությամբ, օժտված են զգայունությամբ և ընդունակ են երկարատև պահպանելու զգայունությունը։ Ճիշտ է։ Ունեք ավելացնելու բան, խմբի անդամներ։ Լավ, բացեցինք, Սառա ջան։ Ճիշտ է, ամեն ինչ ասացիք, դուք էլի եմ ասում, ավելի շատ եք ասում, ահա, զգայուն։ Ես ասեմ։ Հաջորդը կարդամ։ Ես ասեմ, ես չասեցի։ Ասա, իհարկե։ Հարցը Մարի ջան, հարցը։ Հարցը կարդամ։ Ինչ են պատրանքները եւ հալյուցինացիաները։ Այո, հետաքրքիր հարց է, չէ՞։ Վերլուծիչները որպես կանոն հնարավորություն են տալիս ճիշտ պատկերացում կազմելու իրականության վերաբերյալ, բայց լինում են դեպքեր, որ դրանք սխալվում են։ Օրինակ, աչքի ընկալիչի մեխանիկական գրգռման արագացումը կարող է առաջանալ լույսի զգացում։ Երբեմն սխալների պատճառը ֆիզիկական երևույթներն են լինում։ Ջրով լի բաժակի մեջ դրված գդալը թվում է, որ կոտրված է։ Ճիշտ է։ Որովհետև լույսի բեկումը օդում և ջրում տարբեր են, նման պատկերներն անվանում ենք պատրանքներ։ Այո, հալյուցինացիա։ Ավելացնեմ։ Ավելացրեք, այո, ստեղ կարող ենք երբ որ մարդը հիվանդ է լինում, հիվանդությունների ժամանակ ծանր գիտակցության մեջ, երբ որ լինում է, մարդը ծագում են պատկերներ, որոնք իրականում չկան։ Ջերմության, հա, երևի, Սաթենիկ ջան։ Այո, լինում է այդպիսի դեպքեր, որ ասենք աչքին շուրջ լինում, ձայները լսում։ Դա անձնական փորձից է, Սաթենիկ։ Ես իմ անձնական փորձից եմ ասում։ Լավ, ճիշտ է։ Այո, բարձր ջան։ Հալյուցինացիաներ։ Այո, թվացյալ ինչ-որ պատկերներ, ձայներ, հա։ Ձայներ, այո։ Անգամ իրականություն չես հասկանում իրականություն։ Անգամ պատկերները կողքդ լողում են, այտենց ինչ-որ։ Այո, ես որ խմբում էր, ինչ-որ մեկը ասած դեղերից էլ է լինում, հա։ Ես ասացի։ Ահա, այո, ճիշտ է, համաձայն եմ։ Մենք էլի այդքան իհարկե չենք գրել, բայց դուք լրիվ ճիշտ եք, իրականում, այո։ Եվ սեփական փորձից եւ այդպես։ Կեցեք, շատ լավ է։ Հասկանալի էր դասը, երեխեք։ Անցանք հիշեցին։ Այո, շատ լավ։ Հիմա մենք Սառա ջան, ինչ ունենք։ Ունենք մի հատ նորից թեստ, հա, որը կուղարկենք, բայց ունենք 4 րոպե երևի թե այս անգամ, հա։ Հա, ես 4 րոպե թող գրեն 4 րոպե։ Այո, եւ կավարտենք այսօր։ Լավ, գնացինք ուղարկում Սառան, սա էլ լրացնում եք երեխեք։ Այո։ Շատ լավ եք, ապրեք։ Վերջ սկսենք, ոյ չեն հասցնում։ Այս միայն այն հարցերը քննարկենք, որոնց որ սխալներ են։ Հա, իհարկե։ Ինչ չենք ասում։ Ահա։
Ոնց որ դանդաղ են աշխատում։ Ես է վերջացրեցի։ Մի փոքր արագ երեխեք ջան, չենք Լատինապառեմ գրես Սառաջան, որովհետև այս պլանշետով գրեցի, սրա հայերենը չկա, նորմալ։ Հա։ Կլավիատուրա չի աշխատում։ Սկսենք հա քննարկել, ոչինչ, եթե չեք հասցրել, լավ, երեխեք ջան, եկեք սկսենք քննարկել, որ ձեր ժամանակը դասամիջոցից էլ չգնա։ Լավ, սկսենք։ Թողային ուղարկեն, մենք կտեսնենք այստեղ ֆոտոսումն։ Լավ։ Սկսենք։ Առաջին հարցը, բայց դա չէր, այս զգայության ձևավորը իրականանում է, հա? Հա, խառնվել է, լավ, ոչինչ, լավ, հետ դիր, ոչինչ, հա, ուղղակի ինձ մոտ ուրիշ բաներ չես տալի։ Լավ, հիմա այսպես գնանք որ հարցը քննարկենք, ոնց որ սրանք ճիշտ են, մեծ կիսագնդերի բլթերում ճիշտ են, այստեղ ինչ է, որտեղ է գտնվում լսողական վերլուծիչի լսողականը, քունքա, այս ճակատայինը սխալ է, տեսնում եք, չէ, երեխեք ծոծրակայինն էլ տեսողականն է, սխալներ ունեք, խնդրում եմ նայում եք երեխեք, լսողականը քունքային, երկու սխալ ունենք տեղադրածներից, ճակատայինում չի և ծոծրակայինում չի, լավ, կհիշեք, չգիտեմ ով է, ոչինչ, ով է, դուք իմանաս ով է, ով որ սխալ է, գրգռման շեմքի գրգրիչը, սա ընդեղ բառեր կար, սա հավելվածից պետք է գտնեիք, նվազագույն բառներ, նվազագույն, այստեղ ոչ մեկ ճիշտ չի պատասխանել, չեք գտել ճիշտ պատասխանը, տեքստի մեջ կար, հաջորդը, որ հատկությամբ է օսված, ահա, լավ, գնացինք, ստա եղել առաջինն է միայն սխալ, որն է վերլուծիչի, այս G հարցը, Սառաջան մի փոքր, հա, ստեղ ինչ-որ, որն է, ինչ, որ հատկությամբ որն է վերլուծիչի փոխհատուցման, այո, որ հատկությամբ օժտված չեն, անհետացում, ճիշտ է, չէ, կարող են սենսիբիլիզացիա, լավ, ինչ քննարկենք, որ ժամանակը գնում է, սա ինչ է գրած, որ վերլուծիչի փոխհատուցման երևույթը, երբ օրինակ մարդը կույր է, էդի ճիշտ է, երբ կարող են տեսնել, սկսում ավելի լավ բոլոր, ահա, սա ինչ է, երբ որ զգայականն է, ճիշտ կլինեն դրանք, ուրեմն ականջի հետ կապված բոլոր գրգիռները, այս վերջինը չեմ հասկանում, ես էլ կես անգլերենով, երբ մի զգայնը լավ չի գործում, մյուսը ավելի, ահա, փոխհատուցումը ճիշտ է, միայն վերջինը չեմ հասկանում, ճիշտն ասած, օրինակ, երբ ունենում ես ականջի հետ կապված բոլոր գրգիռները, սա մի տեսակ ընդհանրական ինչ-որ բան է, ավելի կոնկրետ, հա, տեսեք, ստեղ շատ լավ է գրած, որ չի տեսնում, սկսում է ավելի լավ լսել, կամ եթե չի ես ինչ է, միայն որոշակի գրգիռներ, լավ, ամեն դեպքում, կեցեք, այս մյուսը ինչ է, այս մյուս հարցը կբացես, Սառաջան վերջինները, սխալներ կան ամեն դեպքում, բայց ոչինչ, լավ է, որ անձը կա, մոտ են զարգացած, ինչ է գրած, ինչն է զարգացած, կբացես, Սառաջան, հարցը բացես, մի քիչ էլ, լավ, ու մոտ է լավ զարգացած լսողություն և շոշափելիքի օրգան, այո, ես ինչ է գրած, կենթանիների մոտ, հետաքրքիր էր, էդ էլ էր ճիշտ, բայց լավ կույր, վատ տեսնող մարդկանց մոտ, ճիշտ է, և վերջինը երբեմն սխալների պատճառով, ինչ է պատրանքը, մի հատ էդ հարցն էլ կբացես, Սառաջան տեսնեմ, չի երևում ինձ, լավ, ինչ է պատրանքը, երբեմն սխալների պատճառով դրանք, պատրանքներ, տեսողական խապկանք, տեսնում եք, բոլորը այս էլ է ճիշտ, ուղղակի տարբեր ձև է գրած, երբ մարդու մտքում ծագում են պատկերներ, և այս մեկը պատրանքը, ինչ է գրած, արտաքին աշխարհի հետ կապված, ամեն դեպքում ճիշտ է, հա,
տեսակներից է արտացոլման, երբ ունենում ես ոչ իրական պատկերների տեսնում։ Լավ, իրականում ճիշտ է, բոլորդ էլ ճիշտ եք, այնտեղ կար մի քանի սխալներ, բայց կեցեք, աշխատեցիք, բավականին ակտիվ էիք, շատ ապրեք, դե օգուտ տվեց դասը, կարևորը։ Այո, շատ։ Այո։ Դե լավ է, դե վաղը չենք ուշանում, ժամը 10-ին ենք միանում, բոլորս միանանք, վաղը ուրիշ դաս է լինելու, ես ուղղակի դիտորդ կլինեմ, ուրախ էի ծանոթանալ բոլորիդ հետ, մաղթում եմ ձեզ բոլորիդ օգտակար, արդյունավետ ճամբար, որ դուք էլ լավ հիշողություններ ունենաք, իրար հետ կապ պահեք, այո, եւ օգտակարն ու հաճելին համադրենք, լավ երեխաներ, դες տեսություն, ինչ վաղը, ավելի ճիշտ։ 12-ին կտեսնենք երեխեք, կարող եք դուրս չգալ նույնիսկ եթե խնդիրը։ Լավ Սառա ջան, քեզ էլ շնորհակալություն։ Ձեզ էլ on job։ Լավ Սառա ջան։